Եթերում լորու մարսպետրանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Շաբաթօրը երկրի նախագահի մասնակցությամբ մեծ հանդիսավորությամբ բացվեց Թեղուտի լեռնահանքային համալիրը։ Չնայած բոլոր դժվարություններին 2008 թվականի տնտեսական ճգնաժամ, բնապահպանական դիմադրություն եւ այլն, այնուամենայնիվ իրականություն դարձավ Հայաստանի անկախությունից ի վեր մեր երկրի տնտեսական ամենախոշոր ծրագիրը։ Իրականացված սկայացավալ աշխատանքների արդյունքում սկսվեց հանքաքարի արդյունաբերական արդյունահանումը, ձեռք են բերվել ու տեղադրվել միջազգայինորեն ընդունելի համարվող բարձր տեխնոլոգիական սարքավորումներ, որոնք ի դեպ իրենց տեսակի մեջ եզակի են ողջ տարածաշրջանում և որոնք հնարավորություն են տալիս իրականացնել բնապահպանական առումով անվտանգ հանքահարստացման աշխատանքներ։ Թեղուտի հանքահարստացուցիչ համալիրի շահագործման պաշտոնական մեկնարկը տրված է, կյանքի կոչվեց տարածաշրջանի ամենահզոր տնտեսական ծրագիրը։ Թեղուտի բղինձ մոլիբդենային հանքավայրը պաշարների մեծությամբ երկրորդն է Հայաստանում Քաջարյանի հանքավայրից հետո։ Այստեղ մեծածավալ երկրաբանահետախուզական աշխատանքներ իրականացվել են դեռևս 1972 թվականին։ Արդյունքում 1991 թվականին հաստատվել է Թեղուտում առկա է շուրջ 450 միլիոն տոննա հանքաքարի պաշար, 1.600.000 տոննա բղինձի և 99.000 տոննա մոլիբդենի պարունակությամբ։ Ծրագրի առաջին փուլում նախատեսվում է տարեկան 7 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանում և վերամշակում։ Գիրարվող տեխնոլոգիան ապահովում է խտանյութից պղնձի կորզումը մոտ 82% և մոլիբդենի կորզումը մոտ 60%։ Արտադրության առաջին 10 տարիներին միջինացված ցուցանիշներով տարեկան կարտադրվի մոտ 64.000 տոննա պղնձի և 760 տոննա մոլիբդենի խտանյութ։ Մենք սկսել ենք արդեն արդյունահանման պրոցեսը, առաջին 300.000 տոննա հանքաքարը կուտակել ենք հանքաքարի պահեստում և ֆաբրիկայի փորձնական փորձարկումների ետապն է հիմա գնում։ 2015 թվականի համար նախատեսված է 7 միլիոն տոննա հանքաքարի հանույթ։ Թեղուտի ֆաբրիկան թեևս իմացած ամենատեխնոլոգիապես զարգացած առաջադեմ ձեռնարկություններից է։ Կառավարման համակարգն ամբողջովին ավտոմատացված է։ Ըստ էության, այս ձեռնարկությունը կարելի է կառավարել աշխարհի ցանկացած կետից, իսկ անձնակազմը, որը զբաղված է գործունեությամբ, անցնում է լուրջ համապարփակ ծրագրի միջով և դառնում լիարժեք մասնագետ։ Ռոբերտ Դիքին նշեց, որ ընկերությունն աշխատում է հաշվի առնելով բնապահպանական բոլոր նորմերի պահպանումը, բացի այն, որ փոխհատուցում է անտարային ֆոնդին հասցված վնասները, նաև աշխատում է փակ շրջանառու համակարգով, ինչը բացառում է շրջակա ջրային միջավայրի աղտոտումը արտադրական ջրերով։ Թեղուտ ընկերություն տարածաշրջանի համայնքների ամենամեծ գործատուն է, այս պահին ունի 1285 աշխատող Թեղուտից, Չնողից, Ալավերտուց և Հանրապետության այլ բնակավայրերից։ Օրակ եմ զեկուցելու ձեզ, որ փաստորեն մենք ոչ միայն լեռնահանքային համալիր ենք նոր կառուցել, որը որպես լոկոմոտիվ քաշում է ամբողջ կյանքը տնտեսական իր հետևից, այլ նաև արդեն նոր կյանքի բջիջ, որտեղ կա և էներգետիկական ռեսուրսներ, շատ հզոր, շատ կայուն էլեկտրական հնարավորություններ, շատ հզոր կապ ինտերնետային և շրջակապալոցն է և արագության տեսակետից, կա ջրի և տեխնիկական ջրի և խմելու ջրի հզոր հնարավորություններ, այսինքն, եթե որևէ մեկը ստեղ որոշի ինչ-որ նոր գործ դնի, կապված թե IT ոլորտի հետ, թե չգիտեմ, յուրաքանչյուր փոքրինչ արտադրության հետ, բոլոր հնարավորությունները կան։ Թեղուտի շահագործման պաշտոնական մեկնարկին մասնակցելու էր եկել նաև Հանրապետության նախագահը։ Մինչ կոմբինատ այցելելը Սերժ Սարգսյանը հանդիպեց Չնող և Թեղուտ գյուղերի բնակիչների հետ։ Ծանոթացավ նաև Թեղուտի 3.5 կիլոմետր երկարությամբ նորակառույց ավտոճանապարհի աշխատանքներին, ապա այցելեց հանքավայրի տարածք։ Հանքավայրում իրականացված աշխատանքներին ծանոթանալուց հետո Սերժ Սարգսյանը մասնակցեց Թեղուտի լեռնահանքային համալիրի շինարարության ավարտի ու արտադրական գործընթացի մեկնարկի նվիրված հանդիսավոր արարողությանը, որի ժամանակ առաջին աստիճանի շքանշանով պարգևատրեց Զանգեզուրի բղինձ մոլիբդենային կոմբինատի տնօրենների խորհրդի նախագահ Մաքսիմ Հակոբյանին և Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանին։ Նախագահը նաև հետմահու պետական պարգևի արժանացրեց Grand Holding ընկերության հիմնադիր նախագահ Հրանտ Վարդանյանին, հայրենիքին մատուցած ծառայությունների, տնտեսության զարգացման գործում մատուցած ակնառու ծառայությունների և ներդրած անձնական ծառայակշիռ ավանդի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհակալություն հայտնեց Վալերի Մեջրումյանին իր նվիրումի համար։ Նախ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, մեր երկրի համար, Հայաստանի Հանրապետության համար կարևոր ծրագիրը իրականացնելու կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Վալերի Մեջրումյանին իր
նվիրումի համար։ Ես հպարտ եմ, որ այս գործում ունեցել եմ մասնակցություն։ Իր հերթին Վալերի Մեջրումյանը Վալեքս խմբի ընկերությունների բարձրագույն պարգևով Ադամանդե Խաչիկյանցանով պարգևատրեց նախագահ Սերժ Սարգսյանին և 25 միլիոն դրամ փոխանցեց Լույս հիմնադրամին, որը կրթաթոշակի տրամադրում աշխարհի լավագույն բուհերում սովորող հայաստանցի ուսանողներին։ Բայց քանի որ հիմնադրամն արդեն իսկ այս տարվա խնդիրը կատարել է, այդ գումարին ևս 25 միլիոն դրամ գումարվեց Լույս հիմնադրամից և փոխանցվեց Արագիլ հիմնադրամին, որն օժանդակում է վերարտադրողական խնդիրներ ունեցող անապահով ընտանիքներին։ Ընկերության պարգևներ ստացան նաև այլ աշխատակիցներ։ 5 աշխատակից պարգևատրվեց Վալեքս խմբի կորպորատիվ շքանշանով, 3-ը Թեղուտի լեռնահարստացուցիչ համալիրի գործարկման առիթով արծաթե մեդալով և 3-ը ոսկե խաչ մեդալով։ Այս տարիների ամփոփիչ օրնա, ամփոփիչ շինարական մոնտաժային աշխատանքների ավարտի, բայց արտադրության, մեծ արտադրության սկզբի, որը իհարկե շատ է կարևոր մեր ցանց յուրաքանչյուրի համար, մեր տարածաշրջանի և Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր մեծ պրազնիկ է, մեծ տոն է ինձ համար, մեծ։ Ես 13 տարի էստեղ աշխատում եմ, սկսած Ղարաբաղից, և շարունակում եմ աշխատել։ Հետո էլ այսօր 80-ամյակս լրացել է հոկտեմբերի 5-ին, ղեկավարությունը մեր գլխավոր տնօրեն Վալերի Ջանիբեգիչը ինձ պարգևատրել է Սերեբրյանի խաչով, արծաթյա խաչով։ Այդ խաչը ինձ ավելի շատ պարտավորեցրել է, ես իմ ամբողջ էներգիան, մասնագիտական և սպարտիվնի պետք է ներդնեմ այս ֆիրմայի հետագա զարգացման աշխատանքների մեջ։ Եվ ամենակարևորը, տոնական միջոցառումները մի քանիսն են, դա մեր Թեղուտի հանքավարի գործարկումն է, դա ամանորին ընդառաջ միջոցառումների արդեն ստարտն է, դա մեր ընկերությունների, հարակից համայնքների, հյուրերի, Ղարաբաղից եկած, արտերկրից եկած, Մոսկվայից եկած հյուրերի բարձր տրամադրությունը տոնական, և այդ բոլոր իրար հետ միանում դառնում է մի այսօրվա դեկտեմբերի 20, 2014 թվականի, որը սրանից հետո փորձենք հիշել որպես տոնական օր և մեզ մոտ մնա բարձր տրամադրությունների իրականացման օր։ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման գործում ավանդի համար Թեղուտի լեռնահարստացուցիչ համալիրի գործարկման արդիվ մեդալով պարգևատրվեցին նաև ընկերության այլ աշխատակիցներ։ Հաշվի առնելով որ Թեղուտը կիրառում է այն բոլոր ուղղությունները, որ հնարավոր է աշխատողության մեջ, ու բոլոր ոլորտներում Թեղուտը այսօր և առաջատար է, և նորամուծող։ Հպարտություն կա, որ մասնակից է սրել Թեղուտ ծրագրի իրագործմանը։ Երկրորդը, որ գնահատվել է քո աշխատանքը։ Մենք ամուսիններով ենք այստեղ աշխատում, ամուսինս ավելի շուտ, ու չեմ էլ պատկերացնում ինձ այլ աշխատանքում կամ այլ հիմնարկում, ամբողջությամբ նվիրվել եմ իմ աշխատանքին։ Թեղուտի գործարկման հանդիսավոր միջոցառումներին մասնակցելու են եկել նաև բազմաթիվ այլ հյուրեր Հայաստանից ու արտասահմանից, նրանց համար ընկերությունը կազմակերպել էր ճանաչողական շրջայց, որի ընթացքում հյուրերը եղան լեռնահանքային համալիրի արտադրական կարևոր հանգույցներում, բացահանքի տարածքում, հանքահարստացուցիչ ֆաբրիկայում և բոչանքային տնտեսությունում։ Հյուրերը հեռացան կատարված աշխատանքներից ու լեռնահանքային տնտեսության կազմակերպման բարձր մակարդակից անչափ տպավորված։ Ես այս ֆաբրիկային քաջածանոթ եմ, այստեղ տեղադրված է նաև Էֆել Շմիդտի սարքավորումները։ Եվ ես կարծում եմ, որ այսօր շատ-շատ կարևոր օր է, ինչպես Վալեքս խմբի Էֆել Շմիդտ ընկերության, այնպես էլ ամբողջ երկրի համար տպավորությունները գերազանց են։ Հաշվի առնելով այն, որ ինչպես է այս ֆաբրիկան պահպանում շրջակա միջավայրի պահպանման բոլոր կանոնները։ Մի առաջին հերթին պետք է փաստել, որ շատ նշանակալի իրադարձություն է հանքավայրի բացումը, պաշտոնական, ցանկացած գործող օբյեկտ ներկայիս Հայաստանում արժանի է գովեստի, թող զարգանա սա, թող ծնի այլ հարակից արտադրություններ, որ տնտեսական վիճակը Հայաստանի գոնե մի քիչ բարելավի, մանավանդ որ տվյալ ոլորտը, տվյալ ուղղությունը աշխատանքի կապված է այն հանգամանքի հետ, որով այրոք Հայաստանը հարուստ է, դա օգտակար հանածոներն են։ Թեղուտ այցելած հյուրերի ու Թեղուտի աշխատակիցների համար տոնը շարունակվեց Վալեքս մայնի հրապարակում, առած սեղանների շուրջ ու տոնական երկու պարով ընկերության գործարկումը շարունակեցին տոնել մինչև ուշ երեկո։ Իսկ տոնական օրվա խորհրդանշական տորթը կտրեցին Տեր և Տիկին Մեջրումյանները։ Kaparuz
Հավարում եմ, որ մի լիարժեք արժեք է ստեղծվել, շատ յուրահատուկ արժեք է ստեղծվել մեր հանրապետությունում, եւ հավարում եմ, որ այս նման տիպի նախագծի իրականացումը մեր հանրապետությունը դրեց մի նոր շարքում համաշխարհային ժամանակակից արտադրության ոլորտում մի նոր մակարդակի բարձրացավ Հայաստանը։ Ինչի համար եւ շնորհակալ եմ բոլորի կատարածողներից եւ շնորհավորում եմ մեր ողջ ժողովրդին։ Տեղուտ այցելած հյուրերի համար տոնական տրամադրություն ապահովեցին նաև հայ էստրադայի երգիչները։ Հրաշալի է ամեն ինչ բարձր մակարդակի վրա, եւ կարեւոր նաեւ մարդիկ են ջերմ, այնպես որ շնորհավորում ենք Valex Group-ի եւս մեկ նախաձեռնության բացման հետ, եւ ունենք բացումը, շնորհանում ենք բացումը, այո, եւ նոր տարին իհարկե։ Տոնական օրնախոփեց շքե հրավառությամբ։ Հավաքային նախապատրաստության բաժնի ներկայացուցիչները մարզպետին տարեկան հաշվետվություն ներկայացնելիս խոսեցին կատարված աշխատանքներից, ծորակոչերի ընթացիկ անելիքներից ու հանձնարարականներից։ Մարզի տարածաշրջանների զինվորական կոմիսարները ամառային զորակոչը բարձր մակարդակով կազմակերպել են եւ նույնքերպ կկազմակերպվի նաեւ ձմեռային զորակոչը հավաստիացրին վերջիններս։ Մարզպետն էլ հանձնարարեց լուրջ ուշադրություն դարձնել, որպեսզի չլինեն բաց թողումներ կամ խնդիրներ։ Անցնող շաբաթ Թումանյան քաղաքում եւ Դսեղում բացվեցին նորարարական ու ստեղծագործական կրթասրահներ, որին ներկա են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Հիվասել Մտեսի գլխավոր տնօրեն Ռալֆ Հիրիկյանը, Հայաստանի Մանուկներ հիմնադրամի գործադիր տնօրեն Անուշ Եդիգարյանը, համայնքների ղեկավարներ, հյուրեր։ Կրթության ոլորտում իրականացվող այս կարևոր նախաձեռնությունը ողջունեց մարզի ղեկավարը, շնորհակալություն հայտնելով Հիվասել Մտեսի եւ Հայաստանի Մանուկներ հիմնադրամի համատեղ աշխատանքի համար։ Թումանյան քաղաքի դպրոցում այս դասասենյակը, որը կոչվում է ստեղծագործարան, միակ հիմնանորոգված ու տեխնիկապես հագեցված սենյակն է։ Ստեղծագործարանը կրթության արդի պահանջներին համապատասխանող դասասենյակ է, հագեցած էլեկտրոնային գրատախտակով, ժամանակակից համակարգիչներով, ինչպես նաև հատուկ շարժական կահույքով։ Այս կենտրոններում հնարավոր է համադրել տարբեր աշխատանքներ, դասերն անցկացնել համակարգիչների և էլեկտրոնային գրատախտակի միջոցով։ Ստեղծագործարանը նախատեսված է նաև քննարկումների ինտելեկտուալ խաղերի անցկացման համար։ Իրականացվող ծրագիրը նպատակ ունի նպաստել փոքր համայնքների համաչափ զարգացման ու դպրոցները համալրել տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաներով։ Հիմնադրամը դպրոցներում հիմնադրում է ստեղծագործարաններ ինտերակտիվ գրատախտակներով, բոլոր հնարավորություններով, որտեղ աշակերտները կարող են դասին առանց պլակատների, առանց քարտեզների, հենց միայն գրատախտակի օգնությամբ տեսնել այդ ամենը և ավելի տեսանելի կլինի դասը։ Թումանյան քաղաքի ստեղծագործարանը տեխնիկապես հագեցված 5-րդ կրթասրահն է, որ բացվել է Հայաստանում, սակայն առաջինն է Լոռու մարզում։ Ստեղծագործարանից օգտվելու հնարավորություն ունեն ինչպես աշակերտներն, այնպես էլ ուսուցիչները։ Դպրոցի անգլերենի ուսուցիչը ԱՄՆ-ի Միչիգանի նահանգից է, այստեղ է ծրագրով 2 տարի շարունակ աշխատելու է Թումանյանի դպրոցում։ Ասում է, նման դասարանի բացումը մեծ ոգևորություն է առաջացրել աշակերտների և ուսուցիչների մոտ։ Ես Կորպս ծրագրի կամավոր եմ, այստեղ եմ լինելու 2 տարի, շատ ոգևորված եմ այս ծրագրի իրագործմամբ, ես ու բոլոր ուսուցիչները հաճույքով ենք դասավանդելու այս ստեղծագործարանում։ Դպրոցում այսօր սովորում է 124 աշակերտ, տնօրենը նշում է, որ ստեղծագործարանը կնպաստի աշակերտների ու ընդհանրապես տեղի երիտասարդների հմտությունների զարգացմանը։ Մենք իրականացնում ենք Մանուկների հիմնադրամի հետ այսպիսի ծրագիր, որտեղ փորձում ենք մտցնել քյուական դպրոցներում ստեղծագործական դասարաններ, որտեղ երեխեքը կամ աշակերտները կծանոթանան մոդից տեխնոլոգիաներին, գիրառված այդ դասարանների մեջ այդ նոր դասավանդման մոդ
գործունեություններին։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը 2004 թվականից սկսած Հայաստանում իրականացնում է կրթական, սոցիալական, տնտեսական եւ առողջապահական ծրագրեր։ Հիմնադրամն արդեն համագործակցում է Լոռու մարզի հետ։ Կարելի ասել հեղինակային գաղափար է, որ Հայաստանի մանուկներ հիմնադրամը ներդրել է եւ մի շարք արքին համայնքներում Հայաստանում գոյություն ունեն, իրենց արդյունավետությունը, օգտակարությունը արդեն ապացուցած են։ Եվ երբ մուտք են գործում նոր համայնք, սկսում ենք դպրոցի հետ աշխատել, առաջի ծրագրերից մեկը դպրոցում լինում է ստեղծագործարանը։ Լոռու մարզպետարանում կարևորում են նման ծրագրերը եւ պատրաստակամ են հետագայում էլ շարունակելու հիմնադրամի հետ աշխատանքը։ Առավել եւս 21-րդ դարում չունենալ նման հնարավորություն ինձ թվում է ճիշտ չի, եւ սա մի աննախադեպ հնարավորություն է, որպեսզի մեր երեխաները ծանոթանան նոր տեխնիկային եւ ունենան բոլոր այն հնարավորությունները, որը կա մայրաքաղաքում կամ զարգացած երկրներում։ Վիվասալեմտես եւ Հայաստանի մանուկներ հիմնադրամը կրթական նոր հնարավորություններ են ընձեռել նաեւ դսեղի երիտասարդներին։ Նոր վերանորոգված, կահավորված համակարգիչներով հագեցած սենյակում եւս տեղադրվել է էլեկտրոնային գրատախտակ, որը հնարավորություն կտա ուսուցիչներին տեղեկատվական տեխնոլոգիաները կիրառել դասաprocessի ընթացքում։ Դասաprocessի կարևոր բաղադրիչներից հանդիսանում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը եւ այդ ստեղծագործ սենյակի հիմնումը կնպաստի շնորհալի երեխաների բացահայտման, ինչպես նաև կրթության որակի բարելավման։ Դսեղի դպրոցն ունի 245 աշակերտ, այստեղ գործում են նաև արտադասարանական խմբակներ, որոնց գործունեությանը հետագայում խոստացավ աջակցել Հայաստանի մանուկներ հիմնադրամի տնօրենը Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մեկնարկեցին Մարզպետանի վարչությունների և բաժինների հաշվետվությունները։ Մարզի առողջապահական ընկերություններում բացառված են աշխատավարձերի և սոցվճարների գծով պարտքերը, հաշվետվության ժամանակ ասել է առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետը։ Մարզպետանի ենթակայության տակ գտնվող ընկերությունների ծախսերի վերլուծությունը ցույց է տվել, որ պետական պատվերի ֆինանսավորումը ստանալուց և վճարումները կատարելուց հետո յուրաքանչյուր ամսվա մեկի դրությամբ պարտքերը չեն գերազանցում տվյալ հիերարխիայի համար Մարզպետանի կողմից հաստատված նախաշփային գումարի 1/3-ը։ Լոռու մարզպետարի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը տեղեկացրեց, որ անցնող տարում մի շարք ծրագրեր են իրականացվել ոլորտում բարեփոխումների նպատակով։ Սամվել Լամբայդյանը նշեց նաև, որ Վանաձորի բժշկական կենտրոնի շենքի կառուցման աշխատանքները ընթացքի մեջ են։ Ամբողջությամբ կոսմետիկ վերանորոգվել է Ստեփան Ավարի բժշկական կենտրոնի հիվանդանոցային մասնաշենքը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ՑԻԳ-ի կողմից Մեծ Բառնիի և Դսեղի առողջության կենտրոնին տրամադրվել են շտաբ բուժօգնության մեքենաներ։ Մարզի ղեկավարի կողմից տրամադրվել է շուրջ 108 միջնորդագիր սոցիալական անապահով և հատուկ խմբերում չընդգրկված, սակայն անապահով վիճակում գտնվող անձանց բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Այս տարի մարզում գրանցվել է շաքարային դիաբետի, հոգեկան հիվանդությունների նոյագույնացությունների հիվանդացության աճ։ Անցնող տարում անցկացվել բժշկական կենտրոնների թափուր պաշտոնների համար մրցույթներ, 18 տնօրեն վերընտրվել է։ Տարվա ընթացքում կազմակերպվել են սեմինար դասընթացներ բուժանձնակազմի պատրաստվածության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնություն մարզից վերապատրաստման են մեկնել Լոռոցի 3 բժիշկ։ Մարզպետարանի և մի շարք բժշկական կառույցների հետ կնքվել են փոխմբռնման հուշագրեր ոլորտի առաջընթացի համար։ Կազմակերպվել են բաստրների օրեր, 2014 թվականին գրանցվել է 2330 ծնունդ։ Նախորդ տարիների համեմատությամբ այս տարի նվազել է մանկական մահացիությունը։ Ինչ վերաբերում է սոցիալական ոլորտին, մարզում 2014 թվականի սահմանված ժամկետով վճարվել են պետական նպաստները և միանվագ դրամական օգնությունները։ 2014 թվականին Ալավերդու բժշկական կենտրոնը ստացել է հուսո աստղ մրցանակ։ Ձեռք բերված հաջողությունների հասած հաշմանդամություն ունեցող անձինք մարզպետի կողմից արժանացել են դրամական պարգևների։ Իսկ հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի տեղավորման աջակից գործատուները մարզպետի շնորհակալագրերի։ Մարզի ղեկավարը կատարված աշխատանքները բարձր գնահատեց, սակայն նշեց, որ հաշվետվությունները նրա համար են, որպեսզի խոսվեն ոչ միայն բարեփոխումներից, այլև բաց թողումներից ու ոլորտում առկա խնդիրներից։ Սա նոր աշխատելաոճ է, ճիշտ ասած մենք սա որոշեցինք այս տարի, որ պետք է յուրաքանչյուր ոլորտի պատասխանատու հաշվետվություն ներկայացնի ոլորտի ներկայացուցիչների և մարզպետարանի նաև աշխատակազմին, որը ինձ համար շատ կարևոր է, և սա բարձրացնում է յուրաքանչյուր ոլորտի ներկայացուցիչների և պատասխանատուի պատասխանատվությունը, խոսել կատարված աշխատանքի մասին, խոսել բաց թողումների և թերությունների մասին, որը բոլոր ոլորտներում առկա է, մենք թաքցնելու մտադրություն չունենք, և իհարկե խոսել այդ բաց թողումների, թերությունները
վերացնելու մասին, նաև գալի 2015 թվականին կատարվելիք աշխատանքների մասին։ Վարչության պետը մարզպետին տեղեկացրեց նաև, որ մշտական ուշադրության տակ է նաև մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության թեժ գծին ստացված զանգերը, նպատակն է լուծումներ ապահովել, ինչը կարվի նաև գալիք տալում։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, մարզպետարանի ժամ։ Քաղաքաշինության ոլորտում Լոռու մարզում իրականացված աշխատանքների ամփոփմամբ տարեկան հաշվետվությամբ ներկայացել է նաև քաղաքաշինության վարչությունը, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Հանրակրթական ուսումնական հաստատությունների վերանորոգում 17 դպրոցներում 209.5 միլիոն դրամի, որից 11 դպրոցներում իրականացվել են շենքերի տանիքների վերանորոգում, դպրոցներում ջերուցման համակարգի կառուցում, մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճի վերանորոգում, արտաքին ջերուցման համակարգի կառուցում հատկացված գումարով վերանորոգվել են դպրոցների միջանցքները, հատակներով փոխվել են մուտքի դռները, ամբողջությամբ փոխվել են Արևաշողի երկհարկանի դպրոցի առաջին մասնաշենքի դուռ ու պատուհանները, դասասենյակների հատակները, էլեկտրական համակարգը, կարգը հիմնանորոգվել են դասասենյակները, 4 անհանգույցները սալիկապատվել են ներքին աստիճանները։ Արմեն Ջանեզյանը տեղեկացրեց, որ Լոռու մարզում հակակարկտային կանների կառուցման համար տրամադրվել է 40 միլիոն դրամ։ Հակակարկտային կաններ են կառուցվել մարզի Օձուն, Այգեհատ, Արևածագ, Ծաթեր, Կարմիր աղեկի, Մղարդ, Լեջան, Ամրակից, Կողես համայնքներում, թվով 10 հատ։ Իսկ հակակարկտահարությունից տուժած բնակիչներին տրամադրվել է 13.5 միլիոն դրամի փոխհատուցում, որից 2.7 միլիոն դրամը դիզվառելիքի տեսքով։ 2014 թվականին 5-րդ հրատապ ծրագրի իրականացման ժամանակ շինարական աշխատանքների վերահսկողության կատարման մեջ տեղի են ունեցել լուրջ փոփոխություններ։ Նախագծային կազմակերպությունների հետ խորհրդակցությունների ժամանակ քննարկվել էր թերությունների առաջացման պատճառները և հանձնարարվել էր հատուկ ուշադրություն դարձնել բաց թողնվող նախագծերի որակին։ 5-րդ հրատապ ծրագրի օբյեկտների վերահսկողությունն իրականացվել է վարչության յուրաքանչյուր աշխատակցին ամրակցված օբյեկտների նախապես կազմված ցանկի և գրաֆիկի համաձայն։ Նշված միջոցառումների իրականացման շնորհիվ արձանագրվել են շինարական աշխատանքների կատարման որակի բարձրացում։ Ֆինանսական միջոցների բացակայության պատճառով 5-րդ հրատապ ծրագրով շուրջ 616 միլիոն դրամի նախատեսված 43 ծրագրեր չիրականացավ, որոնց նախագծանախահաշվային աշխատանքները կատարված էին։ 2015-ին նախատեսվում է վարչական հսկողության ցանկում ընդգրկել ավելի մեծ թվով համայնքների ղեկավարների քաղաքաշինության բնագավառի գործունեության հսկողություն։ Արթուր Նալբանդյանն անցնող տարում մարզում կատարված ոլորտի աշխատանքներից զգոհ էր։ Մարզի ղեկավարը նշեց նաև, որ 2015 թվականին պետական բյուջեից մարզին արդեն հատկացված է 1 միլիոն դրամ։ Լոռու մարզպետը հաշվետվությանը կարևոր համարեց նաև շինարական ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությունը, քանի որ կառավարության ղեկավարի հետ կա պայմանավորվածություն իօքուտ տեղի շինարարների։ Նույնիսկ եթե կան շինարական աշխատանքներ կամ ներդրումային ծրագրեր, խնդրեցին, որպեսզի մեր շինարական կազմակերպությունները գոնե կարողանան գոյատևեն, այդ աշխատանքները որպես պատվիրատու անցնեն Լոռու մարզպետարանին և մենք ինքներս որպես պատվիրատու հանդես կանք, որովհետև նախորդ տարիների փորձը ցույց տվեց, որ 15-20-30 միլիոն դրամանոց ծրագրեր կան և մրցույթը կատարում է քաղաքաշինության նախարարության կողմից կամ մշակույթի կրթության և Երևանից մի շինարար գալիս տեղում փորձում է շինարարություն կազմակերպել։ Չեմ ասում, որ մեծ գլոբալ հարցեր են լուծելու մեր շինարական կազմակերպությունների համար, համենայն դեպս այն մինիմալ աշխատատեղերը մենք կփորձենք այս ծրագրերի միջոցով ապահովել։ Արմեն Ջանեզյանը նշեց նաև, որ մարզի ղեկավարի հետ քննարկվել են, որ նոր ծրագրեր լինելու դեպքում աշխատանքներ կտարվեն նաև բազմաբնակարան շենքերի կոյուղու և ջրատար ցանցի վերանորոգման ուղղությամբ։ Քաղաքաշինության վարչության պետն իր խոսքում նշեց նաև, որ մարզպետի հանձնարարությամբ հրատապ ծրագրերով հատուկ ուշադրություն է դարձվում բնակարանային ֆոնդի պահպանմանը։ Լուրջ թերություններ ունենք կոմունալ բնակավարում, ոչ թե շինարարություն, որովհետև կոմունալ բնակավարը բնակարանային և ենթակառուցվածքների սպասարկում է, որ իր մեջ պարունակում է շատ լուրջ խնդիրներ, աղբանություն, ջրամատակարարում, կոյուղի, այստեղ մենք ունենք նաև մասնագետների և աշխատակիցների պակաս։ Ինչպես նաև կա օբյեկտիվ պատճառ, որ բոլոր քաղաքային համայնքներում խորհրդային տարիներից հետո արդեն երկրեթե 30-40 տարի ինքը կոմունալ ցանցը ընդհանրապես բնակֆոնդը չի վերանորոգվել, դրա համար էլ այդ բնակավարում խնդիրները շատ լուրջ են։ Մեր հիմնական պրոբլեմը դա է։
5-րդ հրատապով վերանորոգվել են նաև ճանապարհներ մարզի 11 համայնքում։ 400.3 միլիոն դրամի վերանորոգվել է 30 փողոց, շուրջ 19 կիլոմետր եւ 1 կամուրջ, այդ թվում Վանաձոր համայնքի ճանապարհների նորոգում եւ ասֆալտապատում 117.1 միլիոն դրամ արժողությամբ։ Ամբողջությամբ փոխվել են Վանաձոր քաղաքի Թումանյան փողոցի եզրակարերը, տեղադրվել են նոր դիտահորեր, ասֆալտապատվել եւ նշագծվել են մայթերը։ Մարզի մի շարք քաղաքային եւ գյուղական համայնքներում եւս կատարվել են ճանապարհների ասֆալտապատման աշխատանքներ։ Վերաբերում է տրանսպորտային ուղղությանը, ապա համաձայն կառավարության կողմից հաստատված կարգի հայտարարվել եւ անցկացվել ներմարզային ժամկետը լրացած եւ թափուր 26 երթուղիների մրցույթ, ինչի ժամանակ հայտ է ներկայացվել 13 երթուղու համար։ Մրցույթի արդյունքում թափուրը մնացել 13 երթուղի, որոնց համար մրցույթ կհայտարարվի արդեն 2015 թվականին։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետանի աշխատակազմի տին վարչության պետ Դավիթ Մանուչարյանը վարչության հաշվետվության սկզբում նախ ներկայացրեց գործունեության հիմնական ուղղությունները։ Տարածքային կառավարման բնագավառում կատարված աշխատանքները ներկայացնելով Դավիթ Մանուչարյանը նշեց, որ 11 ամիսների ընթացքում անցկացվել է մարզխորհրդի 4 նիստ։ Նիստերի օրակարգում ընդգրկված 20 հարցերից 10-ը ներկայացվել է հանրապետության գործադիր մարմիններին, կազմակերպվել եւ իրականացվել է թիմերին անհրաժեշտ մեթոդական ու գործառնական օգնություն։ Ուսումնասիրվել է քաղաքացիներից ստացված 96 դիմում բողոքներ եւ առաջարկություններ։ 2014 թվականին մարզպետի որոշումներով 18 համայնքներում նշանակվել եւ անցկացվել է թիմերի հերթական ընտրություններ, որից 8-ում համայնքի ղեկավարի եւ 5-ում ավականու անդամների։ Տարվա ընթացքում 3 համայնքներում անցկացվել են թիմերի արտահերթ ընտրություններ։ Համայնքային ծառայության բնագավառում էլ իրականացված աշխատանքները շատ են եղել։ Համայնքային ծառայության թափուր պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 146 մրցույթ, որից 80-ը կայացել է։ Մրցույթներին մասնակցելու համար դիմել են 125 քաղաքացիներ, որից մասնակցել են 110-ը։ Մրցույթների արդյունքում հաղթող են ճանաչվել 78 մասնակիցներ, նրանցից 73-ը նշանակվել են թափուր պաշտոններում։ Մարզի համայնքների քաղաքապետարանների եւ գյուղապետարանների աշխատակազմերի 222 համայնքային ծառայողների համար կազմակերպվել է ատեստավորում։ Տարբեր ծրագրերով վերապատրաստման ծրագիր են անցել 200-ից ավելի համայնքային ծառայողներ։ Վերապատրաստվել են նաև 12 համայնքների ղեկավարներ եւ 28 համայնքների 81 ավականու անդամներ։ Պարբերաբար հավաքագրվել եւ ըստ երամսյակների հետ տարածքային կառավարությունը ներկայացվել համայնքների ղեկավարների եւ ավականիների կողմից կազմակերպված ընդունելություններին մասնակցած քաղաքացիների թվանկանակի վերաբերյալ տեղեկատվությունը։ Հաշվետվության մեջ ներկայացվել է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը մարզի համայնքներում։ Լոռու մարզի 113 համայնքներից 58-ը ապահոված են համայնքային կառավարման տեղեկատվական համակարգով։ Մարզի 42 համայնքներ ունեն ինտերնետային կայքեր, սակայն կայքերի շահագործման մակարդակը գոհացնող չէ։ Մարզի 56 համայնքներ էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն իրականացնում են Մոդբրի համակարգով։ Մարզի բոլոր համայնքների համար բացառությամբ Անտարաշեն համայնքից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության կողմից բացվել են պաշտոնական էլեկտրոնային փոստեր։ Նշված համայնքին էլ փոստ չի տրամադրվել ինտերնետի բացակայության պատճառով։ Դավիթ Մանուչարյանը հաշվետվություն ներկայացրեց նաև արտակարգ իրավիճակներում մարզի բնակչության պաշտպանության եւ այլ բնագավառներից։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը տին վարչության աշխատանքը գնահատում է։ Մարզի 113 համայնքների հետ աշխատանքը հեշտերից չէ, ասում է մարզպետը, սակայն նշում է, որ հաշվետվության ընթացքում պետք է խոսել նաև բաց թողումների եւ 2015 թվականի անելիքների մասին։ Ի պատասխան Դավիթ Մանուչարյանը նշեց, որ համայնքներում համայնքային ծառայողների որակի բարձրացման խնդիր կա, գյուղական համայնքներում առկա է գրագետ մասնագետների պակաս։ Ընդունվում են աշխատակիցներ, սենց ասած, որոնց հետ աշխատելը շատ դժվար է լինում։ Մարզպետին եւս չեն գոհացնում համայնքներում տեղի ունեցող թափուր աշխատատեղերի համալրման մրցույթները։ Ծանոթ բարեկամին աշխատանքի վերցնելու հետևանքները մեղմասած բացասական են ազդում համայնքապետարանների աշխատանքի վրա։ Գործից անտեղյակ աշխատակիցների համայնքներ այցելության ժամանակ հանդիպել է նաեւ անձամբ մարզպետը։ Եթե ես իմ բարեկամին պայմանագրային ուղղակի փաղում եմ, անընդհատ ձևական մրցույթներ եմ հայտարարում և խոչում դոտում եմ նաև ինչ որտեղ բարձրագույն կրթություն և համապատասխան ստաժ ունեցող մարդուն, որտեղ ինքը ինձ ձեռք չի տալիս որպես աշխատակազմի քարտուղա։ Այս սա է պետք, սրա մասին խոսենք, սրա հետևից գնանք։ Տին վարչության պետը խոսեց նաև մեկ այլ խնդրի մասին. Արդեն 8 տարի մարզի 7 համայնքներում աշխատակազմի քարտուղարի պաշտոնը չի համալրվում։ Ասելով, որ տեխնացուներ չկան, բայց բոլորս գիտենք, որ համայնքներում, ասենք, ըստ ցուցակների կա 20-25 բարձրագույն կրթություն ավարտած
արդյոք որոնք կարող են այդ հաստիկը համալրել։ Որոշ համայնքներում էլ ճիշտ հակառակ պատկերն է, կան ուրճացված հաստիկներով աշխատակազմեր։ Գյուղական համայնքներում խնդիրներ կան նաև այսպես կոչված ծխամատյանների վարման, ինչպես նաև հավաքանու որոշումների հետ կապված։ Պակաս կարևոր խնդիր չէ նաև համայնքների ղեկավարների կողմից համայնքների քառամյա զարգացման ծրագրերի կազմման թերությունները։ Որոշ համայնքներում ծրագրերը մեղմ ասած իրատեսական չեն։ Ինչ ունենք, ինչի վիճակ ենք առաջիկա 4 տարիներին, դա մեր քառամյա զարգացման ծրագրում ընդգրկենք ու դրանք առաջնորդենք։ Թեմը մեզ կքննադատ է, թե չէ քննադատ, համենայնդեպս մենք իրականությունից կտրվել ու մտադրություն չունենք։ Իբր որ այդ երազանքների ցանկությունները թղթի տվեցին, 4 տարի անցավ, տեսանք, որ ոչ մի բան չէր կար, մեր աշխատանքը Դիմերի հետ համագործակցության ընթացքում տարբեր կազմակերպություններ փորձում են բարձրացնել բնակիչների մասնակցության դերը թիմ կառավարման գործում եւ որպես խնդիր մատնանշում են մասնակցային կառավարման որոշ դեպքերում բացակայությունը։ Մենք տեսնում ենք առաջին հերթին կանանց մասնակցության պակաս նմա այդ գործընթացներին, կանանց այդ գործընթացներին մասնակցության ակտիվացման խնդիր ենք տեսնում, ինչպես նաեւ ընդհանրապես բնակչության մասնակցության խնդիրը տեղական ինքնակառավարման համակարգում։ Մենք համագործակցում ենք այս առումով ու կարող եմ ասել, որ բավականին արդյունավետ ենք համագործակցում, համենայն դեպս մոտեցումները նույնն են, այս դեպքում շատ արդյունավետությունը բարձրացնում է, երբ որ միջազգային կազմակերպությունը եւ նաեւ մարզպետարանը մի ուղղությամբ ենք միասին գնում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Հողաշինության և հողօգտագործման բաժնի 2014 թվականի տարեկան հաշվետվությունը ներկայացրեց բաժնի պետ Արտակ Օհանյանը, վերջինս խոսեց տարվա ձեռքբերումներից, խնդիրներից ու բաց թողումներից։ Բաժնի պետը նշեց, որ սեփականություն հանդիսացող անտարային հողամասերը անհատույթ մշտական օգտագործման իրավունքով տրամադրված են Հայանտարին։ Պետական սեփականություն հանդիսացող հողերից 1133 հեկտար մշտական օգտագործման է տրամադրված պետական հիմնարկներին և կազմակերպություններին, 2675 հեկտար տրված է վարձակալության իրավունքով և Արտակ Օհանյանի հավաստման բոլոր պայմանագրերը օրենքով սահմանված կարգով ստացել են պետական գրանցում։ Մարզի 5 Բլագադարնոյ, Լորիբերտ, Կատնախփյուր, Դաշտադեմ և Լեռնապատ համայնքներ գյուղատնտեսական նշանակության հողամասերի վարձակալության իրավունքով հողաշինարական գործերի իրականացնելու համար համապատասխան տարածքներ են տրամադրվել, իսկ երկու համայնքում 1112.93 հեկտար էներգետիկայի, կապի, տրանսպորտի, կոմունալ ենթակառուցվածքների օբյեկտների կատեգորիայի հողամաս սահմանված կարգով հատկացվել է կառուցապատման նպատակով Կատնարատ համայնքում 105.4 հեկտար, Մեղվահովիտ համայնքում 7.53 հեկտար, որոնք իրականացվել են մարզպետանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի աջակցությամբ ու գործուն մասնակցությամբ։ Լոռու մարզպետանի հողաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Օհանյանը մարզպետին տեղեկացրեց նաև, որ համայնքի ղեկավարներին տրվել են ցուցումներ կասեցնելու առանց պետական գրանցման, առանց մրցույթի հողօգտագործումները, հայտարել մրցույթներ և օրենքով սահմանված կարգով կնքել հողամասի վարձակալության պայմանագրեր։ Չնայած վերը նշված աշխատանքներին դեռևս կան չլուծված հարցեր, որոնք խոչընդոտում են հողերի արդյունավետ օգտագործմանը։ Շարունակելու ենք վերահսկողությունը հողային օրենսդրություն խախտում թույլ տված համայնքների ղեկավարներին վարչական պատասխանության ենթարկելու։ Մեր նպատակը իհարկե նա չէ, որ համայնքների ղեկավարներին ենթարկենք վարչական պատասխանության, այլ հիմնական շեշտը դնելու ենք բացառելու հողային օրենսդրության խախտումները, որպեսզի թե քաղաքացիները զերծմենան վարչական պատասխանատվությունից, թե համայնքների ղեկավարները, եւ ինչու՞ չէ նաեւ մենք, քանի որ լիազոր մարմինն են, մեզ կարող է վարչական պատասխանության ենթարկել հողային օրենսդրությունում տեղ գտած թերությունները չվերացնելու համար։ Համայնքներում անբավարար վիճակում են գտնվում համայնքային սեփականություն հանդիսացող արոտավայրերի և հոթարքերի ու համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող հողամասերի վարձակալության իրավունքով տրամադրման աշխատանքները։ Ըստ բաժնի պետի, խնդիրների լուծման նպատակով անհրաժեշտ է ուժեղացնել վերահսկողությունը հողօգտագործողների կողմից հողային օրենսդրության պահանջների կատարման, հողամասերն ըստ նպատակային և գործառնական նշանակությամբ օգտագործելու, հողօգտագործման սահմանների և սահմանանիշերի պահպանման, հողերի պահպանման ու
ապահոված միջոցառումների, հողերի խախտման հետ կապված աշխատանքներ կատարելիս, հողի բերի շերտի հանման, պահպանման եւ օգտագործման, ապօրինի հող օգտագործման կահարկելման կասեցման ուղղությամբ։ 2014 թվականին մարզի 35 համայնքներում օտարվել է 138 միավոր հողամաս, շուրջ 34 հեկտար մակերեսով։ 2014 թվականին հողամասերի աճուրդներից համայնքների բյուջեը մուտքագրվել շուրջ 80 միլիոն դրամ։ Հաշվետվության ավարտին մարզի ղեկավարը հանձնարարեց մեծ ուշադրություն դարձնել նաև վարձակալության մուտքերին, լինել հետևողական փաստողումները բացառելու նպատակով։ Անահիտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետանի աշխատակազմի քարտուղարությունում այս տարվա ընթացքում մուտք է արվել մոտ 15,800 գործ, որոնցից ընթացք է տրվել կամ առաքվել ավելի քան 6,300-ը։ Հաշվետու ժամանակաշրջանում Մուլբերի համակարգ մուտքագրվել է 3460 պաշտոնական գրություն, որից 990-ը հսկողական գրություններ են։ Դրանց կատարման վերահսկողությունն իրականացվել է ապարատաճրագնային և էլեկտրոնային եղանակներով։ 910 հանձնարարականի պատասխանվել է սահմանված կարգով և ժամկետներում, մնացած հանձնարարականների կատարումը ընթացքի մեջ է և վերահսկվում է քարտուղարության կողմից։ Հաշվետու ժամանակաշրջանում առցանց համակարգով և արձեղեն եղանակով մարզպետարան մուտք է արվել 2380 դիմում, բողոք, առաջարկություն, տեղեկատվական հարցում, որոնցից 130-ը ստացվել են նախագահի աշխատակազմից, ազգային ժողովից, կառավարությունից, նախարարություններից և գերատեսչություններից։ Դրանք բոլորը վերցվել են հսկողության տակ, դիմումներին տրվել է համապատասխան ընթացք, ժամկետների ուշացումներ չեն արձանագրվել։ Իրականացվել է նաև Արթուր Նալբանդյանի մոտ կայացած թվով 28 խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի թվով 4 նիստերի արձանագրում հանձնարարականների առաքում ըստ հասցեատերերի, տրված հանձնարարականների կատարման նկատմամբ վերահսկողություն։ Անհրաժեշտ աշխատանքային պայմաններ են ստեղծվել մարզպետարանի աշխատակիցների համար։ Իրականացվել է համակարգչային տեխնիկայի ընթացիկ վերանորոգում և ծրագրային վերափոխումներ։ Անկեղծ ասած, ձեր կատարած աշխատանքից, հատկապես գործավարության, հաստատխտաշրջանալության, որը մեզ համար շատ կարևոր տեղ գրավում, դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այս ծանր աշխատանքը կարողանում եք պատվով տանել։ Եվ ամենաչերևացող աշխատանքն եք անում, բայց ամենակարևորը։ Քաղաքաշինություն չի էլի, որ շենքը հիմքից սկսենք ու անմիջապես երևանում։ Սա չգիտեմ, կրթություն չի, առողջապահություն չի։ Ես շատ լավ հասկանում եմ, թե դուք ինչ կարևոր գործ եք անում մեզ համար, և եթե նույնիսկ փորձեմ տարիների ընթացքում համադրության մեջ դնեմ, նաև մեզ տեխնիկան հնարավորություն տալիս, որ մենք ավելի արագ ու ճիշտ աշխատենք, նաև ձեր այս տարիների փորձն է, որ մենք կարողանում ենք իրոք արագ ու ճիշտ աշխատենք։ Քարտուղարությունը 2015 թվականի համար առաջարկեց Լոռու մարզպետարանի առանձին աշխատասենյակների արխիվի, ինչպես նաև կաթսայատան տեխնիկական սարքերի և կաթսայատան կոսմետիկ վերանորոգում, էլեկտրաէներգիայի բաժանարարների ու լուսարձակների փոխարինում նորերով։ Անհրաժեշտ է նաև թարմացնել համակարգչային տեխնիկայի կազմը, որը թույլ կտա անցնելու օպերացիոն համակարգերի միատեսակ սիստեմի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յովչյան, Մարզպետարանի ժամ։ Նախորդ շաբաթ Լոռու մարզպետանում անցկացված քաղաքացիների ընդունելությանը ներկայացած փոքրիկ Նարեկին մարզպետը խոստացել էր տոնածառ նվիրել, ցանկանալով իրականություն դարձնել տղայի ամանորյա երազանքը։ Հոստումը երկար սպասեցնել չտվեց ու արդեն դեկտեմբերի 15-ին մարզպետի օգնականներ Արման Սարգսյանն ու Տիգրան Էվինյանը տոնածառը և վերջինիս համար նախատեսված խաղալիքները տեղափոխեցին Նարեկի ծնողների տուն։ Այստեղ խոստացված նվերին անհամբերությամբ էին սպասում Նարեկն ու նրա քույրը Աննան։ Նրանք իրենց երախտագիտությունը հայտնեցին մարզի ղեկավարին մատուցած նվերի համար և խոստացան լավ սովորել դպրոցում, լինել կարգապահ։ Լոռու մարզպետանի և Խաչվողուղիներ հասարակական կազմակերպության համագործակցությամբ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերին նվիրված միամսյակն ավարտվեց տոնական միջոցառմամբ։ «Բարի արա» ակցիայի շրջանակներում մեկ ամիս շարունակ ուսադրության կենտրոնում էին որոշակի խնդիրներ ունեցող անձինք։ Ծրագրի շրջանակներում բազմաթիվ միջոցառումներ են իրականացվել, վերհանելով վերնշված անձանց խնդիրները։ Ակցիայի ավարտով փակվեց նաև հաշմանդամություն ունեցող անձանց միամսյակը, խոստանալով մշտապես ուսադրության կենտրոնում պահել հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները։ Լոռու մարզպետարանն էլ մշտապես կարևորում է հաշմանդամների խնդիրների լուծումը և աջակցում յուրաքանչյուր նախաձեռնություն։ Լոռու մարզպետի շնորհակալագրերի կարժանանան նաև այն ակտիվ անձինք, ովքեր աչքի էին ընկել այս ընդհանրապես տարվա ընթացքում և նաև այս շրջանում։ Լոռու մարզպետը, պարոն Ալբանդյանը, մեծ ուշադրություն են դարձնում հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրներին։
Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։